դու այդ փողը որ հավաքել ես տուր ինձ, բանա, ես այդ հեծանիվը կտամ քեզ։ Հա, դե ասի դե բա Էմիլն ա, ոնց բան, էմ ամենաօրվա ծոցից մարդ։ Ոնց չտամ, էդ տենց 60,000, տոլի 100,000, չեմ հիշում։ Այդ փողը տվեցի Էմիլին, ասեց 3 օրից բերեմ, ախպեր, բան, այդ կողքի գարաժն ա, հիմա փակել ա, էլի, այդ մարդը հետը ոնց որ մի քիչ կոնֆլիկտ բան կար, հեսա կվեկալեմ կբերեմ։ Մի 15 օր անցավ։ Լավ, ասեց 3 օրից բան, մի 15 օր անցավ։ Էմ ջան, ինչ կա այդ բանից, հեծանիվից։ Ինչ հեծանիվ։ Փողը վերցրել ա, բայց։ Փողը վերցրել ա։ Փողը ծախսել ա։ Փողը մի 20 րոպեից չկար։ Այդ փողը չկար։ Էմիլի մոտ միշտ փող չկար, ախպեր։ 20 րոպեից շատ։ Աշխատավարձը գնում էինք ստանալու, այն 10-րդ հարկում, ստանում էինք, դուրս էինք գալի, մինչև լիֆտով իջնում ենք, չկար։ Ուր ծախսել։ Վերջը։ Ուրեմն մի 15 օր հետո Էմիլ հեծանիվը սուր ա, բա ինչ հեծանիվ, ասում, այն որ պիտի տայի։ Արա, հա, ճիշտ է, ախպեր, հորս սարը, բան, սես բան է սկսեց անել, հեծանիվը։ Բան, նկարումից հետո հիշացրու, բան անենք, բան լինի։ Ասի, հա, նկարումից հետո ուզում է հիշացնեմ, բան լինենք, բան անենք, բան լինի, էմոն չկա։ Էմոն չկա, ու տենց մի ամիս նկարման պլաշատկով, արդեն սախ նկարման պլաշատկին գիտի, որ բան ա, Էմիլը ինձ հեծանիվ պտի բերի տա։ Հեծանիվա պարտք։ Երկրորդ սեզոնը վերջանում է։ Հեծանիվա պարտք, այս Արմենը եկավ, պապիկը, հա, բանը, որ հեռուստադիտողն էլ իմանա, պապիկն եկավ, սենց հատ, ապեն, այդ հեծանիվը չկա։ Իզուր մի տանջվի։